Ամեն օր առաջ ժամ 6-ին քնից արթնանում էի, սուրճը խմում, վերցնում էի ներկերս, աստիճանը ու գալիս էի այնքան ժամանակ, մինչև որ արևը դուրս էր գալի ու արդեն խանգարում էր ինձ, գնում էի տուն, քնում էի ցերեկը, երեկոյան էլի նորից գալիս էի, շարունակում էի այդպես 28 օր։ Ես նկարները ընտրում եմ ըստ իմ սիրելու աշճանի, հեղինակին կամ հենց կոնկրետ հեղինակի գործը, կոնկրետ այս նկարը թե իր էներգետիկայով, թե իր պատմությամբ, թե իր ամեն ինչով ինձ շատ էր դուր եկել։ Նկարը ինքը բավականին դժվար նկարված նկար է ու ինքը դժվար նկարել է, որովհետև հայացք ունենք այստեղ, մի թեթև եթե շեղում լիներ, արդեն ամբողջ նկարի իմաստը կորելու էր։ Հարցում են, ինչու ես անում օրինակ, չգիտեմ, պարզ հարց է, բայց շատ ինքը բազմապատճառային պատասխանն է իրանից ենթադրում։ Միայն ոչ թե սթրիթ արտի զարգացմանն ասա օգուտ, այլ նաև որոշակի, չգիտեմ, հաղորդագրություն եմ ուղարկում մարդկանց ընդհանրապես բոլորին, որ պետքա պահպանենք այն ինչ ունենք, պետք է, չգիտեմ, չախտոտենք, կարծում եմ նաև շատ լավ ինքը ոնց որ մեսիջ լինի, որ պահենք այն ինչ ունենք։ Շատ վատ բան է, կարծում եմ բոլորի մոտ է փոխել, ովքեր մասնակցել են, չեն մասնակցել, իհարկե նաև արվեստում է փոխել, նկարելու մեջ է փոխել, սկսում ես մի քիչ ավելի ուրիշ ձև նայել կյանքին, չգիտեմ, եթե այսպես ասեմ, ավելի մի քիչ ավելի ես խորանում դետալների մեջ, թե կյանքի, թե հենց նկարելու մեջ, երբ դու հաղթահարում ես, դու աճում ես, դու հզորանում ես, դու ուժեղանում ես։ Իմ համար լավ նկարիչը այն նկարիչը, ոչ թե ով կարողանում է, չգիտեմ, ավելի սիրուն գույներ ստանալ ավելով, այլ ով կարողանում է լավ էմոցիա փոխանցել։ Եթե մարդու նաև էմոցիա ես տալիս այդ նկարով, ինքը նայում է նկարին, իր մեջ ինչ-որ մի բան արտանում է։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում են նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։